Իրանից Հայաստան արտահանումն այս տարի 3 ամսում աճել է 21%-ով։ Մարտից հունիս Իրանը Հայաստանը արտահանել 74 միլիոն դոլարի ապրանք։ Հիշեցնենք, որ մայիսին Հայաստանն ու Իրանը փոխմբռնման հուշագիր ստորագրեցին։ Հայ-իրանական միջկառավարական համատեղ հանձնաժողովի նիստեին անցկացրել, որ երկու երկրների հարաբերությունները էլ ավելի զարգանան։ Մտարի մոտ կամ կադաստրում գործարք կնքելիս թղթային զրոյական տեղեկանք այլևս չի պահանջվի։ Ֆեյսբուքյան իր էջում տեղեկացրել է Երևանի քաղաքապետի տեղակալ Սուրեն Գրիգորյանը։ Մարտ ամսից այս կարգավորումը գործում էր ավտոմեքենայի արգուվաճարքի, ինչպես նաև ավտոմեքենայի խոտանման գործընթացում։ Փուլիսի 4-ից այն արդեն տարածվում է անշարժ գույքի արգուվաճարքի գործընթացի վրա։ Փոխարեն տվյալները հասանելի կլինեն էլեկտրոնային եղանակով։ Նախորդ շաբաթվա ընթացքում էլեկտրոնային եղանակով իրականացվել է 2033 հարցում։ Հայաստանի գինի արտադրող ընկերություններն արտահանման լուրջ խնդիրների առաջ են կանգնել։ Արտահանման վրա ազդել է ռուս-ուկրաինական հակամարտությունը, ռուբլու, իսկ վերջին 1-2 ամիսներին դոլարի և եվրոյի արժեզրկումը։ Հայաստանից ոգելից և ոչ ոգելից խմիչքների արտահանման ամենամեծ շուկան Ռուսաստանն է։ Գինու ազգային կենտրոնի նախագահ Ավագ Հարությունյանի խոսքով մարտ-ապրիլին և մինչև մայիսի կեսերը արտահանում չի եղել, քանի որ ռուսական ռուբլին կտրուկ արժեզրկվել էր պատերազմի ու արևմուտքի պատժամիջոցների պատճառով։ Հունիսից ըստ նրա արտահանումը վերականգնվել է այն ձեռնարկությունների կողմից, որոնք պայմանագրերը կնքել էին ռուսական ռուբլով, սակայն դոլարով պայմանագիր կնքած ընկերությունները մեկ շիշ գինի անգամ չեն կարողացել դուրս բերել երկրից։ Եթե ամեն տարի մինչև հունիս արտահանվում էր մոտ 4 միլիոն շիշ խաղողի և նույնքան էլ մրգային գինի, ապա այս տարվա նույն ժամանակահատվածում արտահանվել է մոտ 1 միլիոն շիշ գինի։ Գինու ազգային կենտրոնի նախագահն ասում է, որ նոր շուկաներ գտնելու համար անհրաժեշտ է պետության աջակցությունը։ Երևանի քաղաքապետարանը 200 000 դրամ տուգանք կսահմանի աղբը սխալ տեղում թափելու համար, մինչ այդ տուգանքը կազմում էր 50 000 դրամ։ Որոշման նախագիծը արդեն ներկայացվել է Երևանի քաղաքապետին, նա կարծում է, որ տուգանքի չափի ավելացումը քաղաքացիներին կստիպի նորից մտածել աղբը սխալ տեղում նետելուց առաջ։ Ուսուցիչների վարձատրությանը պետ բյուջեից հատկացվող գումարի չափն ավելացել է։ Կառավարությունը միայն ուսուցիչ չի վարձատրության համար 2023 թվականին հաստատել է ավելի քան 8.5 միլիարդ լրացուցիչ գումար, որում այդ գումարներից շուրջ 4.5 միլիարդը ուղղված է ուսուցչի վարձատրության բարձրացման 3 նոր նախաձեռնություններին, մնացած շուրջ 4 միլիարդ ուղղվելու է կամավոր ատեստավորման արդյունքում հավելավճարների և բարձրացված դրույթաչափի վճարմանը։ Կառավարության սուբվենցիոն ծրագրով Վարդենիկ գյուղում կկառուցվի 12.5 կիլոմետր երկարությամբ նոր գազատար։ Գյուղի նորաստեղ թաղամասի գազատարի կառուցման ծրագրի նախնական արժեքը 27 միլիոն դրամ է, որի 60% կամ 16 միլիոն 200 000 դրամը հատկացնում է կառավարությունը, 40% կամ 10 միլիոն 800 000 դրամը Մարտունու համայնքապետարանը։ Շինարարական աշխատանքների մրցույթը կհայտարարվի առաջիկա օրերի ընթացքում։ Ծրագրի ավարտից հետո բնական գազից օգտվելու հնարավորություն կունենան Արտենիկի նորաստեղ թաղամասի 300 ընտանիք։ Գազպրոմը պատրաստ է վերսկսել գազի արտահանումը հյուսիսային հոսք գազատարով դեպի Եվրոպա, կրճատված հզորությամբ, հայտնում է Bloomberg-ը։ Մատակարարումները կվերսկսեն պլանային տեխնիկական սպասարկման ավարտից հետո, սակայն նորմից ցածր կմնան։ Մատակարարումների ամբողջական դադարեցումը աղետալի կլինի եվրոպական արդյունաբերության համար։ Աղբյուրներից մեկի փոխանցմամբ Մոսկվայի դիրքերն ամրապնդող գազի գնի բարձրացումը թույլ տվեց Գազպրոմին առանցքային շուկաներից արտահանման տարեկան իր պլանը կատարել ընդամենը 5 ամսում։ Եվրոպան պատրաստվում է ամենավատի։ Լեհաստանը տնային տնտեսություններին կառաջարկի միանվագ գումար ածխի աճող ծախսերը ծածկելու համար։ Երկրում դեֆիցիտ է և լեհերը վախենում են, որ չեն կարողանա ջառուցել իրենց տները ձմռանը։ Պետության կողմից առաջարկվող կարգավորումները կօգնեն բնակչության մեծ խմբերին։ Սուբսիդիան հասանելի կլինի այն տնային տնտեսություններին, որտեղ ածուխը ջերմության հիմնական աղբյուրն է։ Իդեպ, Լեհաստանում էլեկտրաէներգիայի արտադրության մոտ 80%-ը կախված է ածուխից, իսկ այս տարի 11 միլիոն տոննա ածուխ պակասում է։ Վրաստանում քաղաքացիներին զգուշացրել են գյուղատնտեսական նշանակության հողերում բանջարեղենային թափոններ այրելը կտուգանվի 500-ից 1300 լարիի չափով։ Խստորեն վերահսկվելու են այն տարածքները, որտեղ առկա է նմանատիպ գործողությունների վտանգ, իսկ օրենքի խախտում հայտարարելու դեպքում ձեռնարկվելու են օրինական միջոցներ։ Իդեպ, այս տարի ֆերմերների մի մասը հրաժարվել է հրդեհել օղատարածքները հացահատկի արտերն ավելորդ բուսականությունից մաքրելու համար։ Սա արվում է, որովհետև մեր հարևան երկրում ևս մեծանում է անտառային և դաշտային հրդեհների վտանգը։